Аспас кацын жигээр. Тэр ихэнх зэрэг хөөсөн зэрч. Аса фэкфига. Բարոյզինը բաշխում շուշին ընկան ջարդեցի մի հատ եկեղեցում չէր գտել ստեղը դարձել է Բարոյզինը նաև Բարոյզինը նաև մենք դիտանք չի չրանի
Borgündür. Borgündür. Azat. Azat. Asam yaptı mı tetra bey? Tetra tetra lena mı tetra bey? Ничего с вас только, что проблемы не дальше. Да? Я бы очень проблемы чекал, но не шляпа. Пан, чем папа очень? Ինչպես էր ամայրը։ Դե, փոխ։ Կնակոմար են տեղ։ Ալել լավ եք ճանաչ։ Կայ որ եմ ուտ։ Ինչպես էր ամայրը տան։ Կան ուկ են։ Ենս ինչ որ ծովքի ուշտո։ Երեկ է բոս ուտալ։ Սան ինստրուկտորներով երասնին, ինչ պան բրիշկեր ես ասաց, պարմուկներ ընտրում, պարմուկ նա չպետ։ Или по ремонту? По эксплуатации. И по ремонту, и по эксплуатации. А приходится ремонт самим готовить. А не ремонтчики есть? Нет, ремонтчики есть. Ты помнишь, у нас подразделение в батальоне нет своих. Ну, те, которые приезжают, должны не так работать, чтобы у вас осталось. Стараемся. Какой боевой капитан? Командир командир батальона. Ну, только на тот батальон у нас не был, Андрей Сенаров тест. Чек там. Мы
Пиросы. Чем си ма? Мало. Мало базаны. Бодоле. Болтак, да. Веди и бодоле. Веди и бодоле. Андрюва стрелять, не говорю. Э? Чет сами стрелять. Андрюва стрелять. Interesting. So one and four of one. What's the point of what is it? I don't think I'm going to listen to it. What is it? That is how much I need to do it. Ας πανσιμούν οι βάζες. Δεν βρίσκουμε ρεύμα καμία. Α; Δεν βρίσκουμε καμία Ես ուզում ատա, որտեր դրատակ շատ պրոբլեմներ կան, դրատակ ընտանիքն է, դրատակ երեխաներն են, եմ ատնած ամենահուզով հարցը դայա, որ նրանք ինչ ուն մի կոնքրետ պան են ուզում ունանալ, եթե կարել է, այդ մասին խրջուրանց։ Այսպես ասված էր բարակշարկա պատերան բնադավեցները, կա, որից հետո արդեն հաջորդ էտապները։ Բեղ մեր ծրագիր ստորագրվածը Հրուսաստանի կողմից, ստորագրվածը մեր կողմից, այսինքն Հայաստանի Հարավարի կողմից, ստորագրվածը Ադրբեջանի կողմից։ Երկրորդ առաջարկը դա իրախեր SBS-ի առաջարկն է, որով նախատեսվում է նորից այս գծով դիտորդների գավ, որը փաստորեն ստորագրված Ադրբեջանի կողմից, մեր կողմից ստորագրված չի, բայց Ադրբեջանը կարծես թե էլի հրաժարվում է իրենց հաստատած։ Նա տղաների փոխել է գնալը կապ պայծառայինից, թե ինչպես դեպքերը կզարգանան։ Ես մեքսերի ներկայացիչը Էլյասոն Էրեկ Ստեփանը կերպում է գնաց Երևան, և այսօր գնամ բանակում։ Տեսնենք թե դեպքերը ինչպես կզարգանա։ Եթե ստիպված լինենք նորից առանձնական գործողությունները սկսել, ապա զինվորների, այսպես ասած, փոխվելը ավելի շուտ քաղաքգործոսի մեկը չի կարող։ Ովքեր որ զորակոչված են 3 ամսով, Պոլիսի 22-ին, ինչպես պրոշանկետն է, իսկ պայմանագրային տղաները ուղղացում է, որտեղ եթե գործողություններ սկսենք, հնարականը դուք բոլորդ ինձ լավիք ման։ Գործողներս հետո պետք է բախվի, որպեսզի չանդարտը փախանդի, որից հետո փոխվի։ Եթե գործողություններ չսկսվեն, կարծում եմ արդեն այս ամսվա վերջից, թե պոլիսի սկզբից, բոլորի միասին չէ, բայց հերթորել ասենք 100-150 այսպես, փոխելով։ Այս իրականությունը այս, այս այս այս
ինչու ասեմ, երականություն է դիտանշում եմ ավանում։ Ես եմ երականություն։ Չեմ կարծում, որ մարդ կարող գտնել մեզնից, որ ասի չէ բոլա, չէ զզվել։ Այնպես պարտավորեցնով շատ բան ունենք, բայց նրանից որ ես ողում ես պարտավորեցնով, այս շատ նաև ուրիշ բաներ ունենք պարտավորեցնով։ Ինչ վերաբերում է երեք անցավ այն ամենասկզբինը ես նոր ասեց, տաներ արդեն կամաց-կամաց դիտում։ Մի կերպը տանեք, իրանց տեղը փակեք, բայց պետք։ Արևս հնարավոր չէ, որտեղ հետ մենք եկել են, ասենք պայմանագրային եկել են, իրենց ժանգիլ չի ասել, ոչինչ չի ասել, բայց այդ մարդիկ պարզապես պատրաստ չին եղել այս բան։ Մարդիկ ովքեր եկել են պայմանագրային դակցիլով եկել են այստեղ, ինչ որտեղ պատրաստ են եղել, իսկ այդ մարդիկ պատրաստ չեն եղել։ Եվ հիմնական ուղղորը գնացել ասել են, դո մնացել են մի 30-40 հոգի անցած են փորձ։ Պատասխանելը սա բավականաչափ անբավարար բան է, քանի որ Thank you.
Hai să-l! Ia!